Kes hamar, kes no umish, kes hetek Yerevan, kes hetim Yerevan. Yerevan ոնց է եսեմ, Yerevan բոլորս ենք, մենք իզնով չի ումեն. Yerevan, ամգեղ սիրը, չգրված օրենքը. Երևանը սիրել ու երևանցիների մասին տարիները շարունակ պատմել է երգերով. Հիմա հերթը մայրաքաղաքինն է, Երևանն է երգում Ֆորշի համար։ Ֆորշի երգերը նրա 55-ամյակին նվիրված համերգին կատարում են ընկերները։ Նախաձեռնությունը Երևանի ավականու անդամները Արմեն Սարգսյանին ու Նուարդ Վարդանյանինն է։ Ֆորշի երգերը միշտ հնչում է, Ֆորշի երգերը Երևանն են հիշեցնում, երևանյան աուրան, մթնոլորտը։ Այդ երգերը, որոնք այդքան հոգեհարազատ են դարձել մեզ, միայն սիրուց ծնված երգը կարող է այդքան կպնել մարդու հոգուն և սրտին։ Ես եմ քո հավատարիմ ընկեր։ Երգիչ երգահան Հայաստանի վաստակավոր արտիստ Ֆորշը 50-ից ավելի երգերի հեղինակ է։ Նկարահանել է 20 տեսահոլովակ, մոտ 6 տարի աշխատել է թատրոնում որպես դերասան և կոմպոզիտոր։ Ստեղծագործական բուրում գործունեության ընթացքում ձեռք բերած ընկերները դարձել են կյանքի մշտական ուղեկիցներ։ Ուրախ եմ, որ մենք ունենք Ֆորշ, ընդհանրապես երկիր մոլորակը ունի Ֆորշ, և նման տեսակը պետք է սիրել ու միշտ փայփայել։ Ֆորշյան, այսօր էլ մենք պիտի քեզ ասենք, մենք քեզ շատ ենք սիրում։ Դու մեր քաղաքում անկրկնելի մի հատ նիշ ես, որը վերցրել ես, ինքը մնալույա Հավիթյանս, Հավիտերից, ամեն։ Երևան 2800 ոսկե մեդալը Ֆորշին է հանձնում Երևանի փոխքաղաքապետ Տիգրան Ավինյանը։ Հարլի ասել Երևանի կոլորիտի ճարտարապետներից է և իր հայտնի երգերում էլ հենց ասվում է, որ Երևանը տուն ու շենք չէ, Երևանը մենք ենք։ Շատ բնութագրիչ է այս քաղաքին, շատ մեր մասին է, շատ մեր մշակույթի մասին է, և ես կարծում եմ, որ միշտ չափով այս մարդը տվել է Երևանին, Երևանի հերթն է մի որոշ բան ետ վերադարձնել։ Ֆորշը շարունակելու է ստեղծագործել ու իր երգերով պատմել հայ մարդու մասին, երկար խոսել չի ցանկանում կարճ միայն սիրելի քաղաքի մասին։ Գերական Երևան կա, բնականաբար սերների հետ նա։ Ինչքան կարանք ենք ընկասենք։ Խելագաշների նավակով դտանին ակես վերջապես Էլեն Սարգսյան, Հովանես Քյոսեյան, Լուրեր։